նաեւ ես մի հարց ունեմ որը մի քիչ ավելի ընդհանուր է եւ ռազմավարական բնույթի է ու կոնկրետ ծրագրերից դուրս մենք առողջապահության համար, ընդհանրապես մարդկային կապիտալի զարգացման համար, կառավարությունը ըստ էության իր ղեաց նաարվությունների շրջանակում կարելի է ասել գումար չի խնա։ Այսինքան ինչքան հնարավոր է փորձում ենք կրթություն եւ առողջապահություն հատկապես այս ոլորտներում շատ գումար ներդնել։ Ես ում հասկանում այս փ <li> <li>այդ գումարները դրանք այսպես կոչված բավարարում են ընդամենը հրդեհը հանցնելու, այսինքն արկա խնդիրները լուծելու համար թե նայե որոշակի զարգացման կոնկրետ նպատակների դեպարարում են։ Սա ինչ սա ինչի համար եմ ասում։ Ես որպես որպես նայե մեզ դիտողներն էլ հասկանան։ Ենթադրենք, եթե մենք ունենայինք այս գումարի կեսը։ Օրինակ Հայաստանում կյանքի միջին տևողությունը կլիներ ավելի ապակաս, թե համայրը այսքան։ Եթե ունենայինք այս գումարի երկու անգամ ավելի շատ։ Ինչքանով օրինակ այդպեսի հաշվարկներ կան թե չէ, ինչքանով կպակասային օրինակ մանկական հաղթությունները նույն ե, են ենթադրեն կամ կյանքի միջին տևողությունը ինչքան կավելանար կամ միշարք հիվանդություններից օրինակ վաղաժամ մահվան դեպքերը այսինքն մենք ունենք այդպիսի հաշվարկ, վարժություն այդ աշխատանք կատարած որ այսպես ա, ասենք մեր Մի երաշխիքի գումարը սա է առողջապահության դեպքում եւ որի ծառայությամբ մենք կստանանք այս այս ծառայիչները, բայց հիմա ունենք այսքան դրա համար ապավում ենք այս ծառայիչները։ Թե դեռ չենք ասել այդպես ասած ռազմավարություններին եւ ընդհանրեն այդ գումարը բավարարում է զգումարը, այսպես ասած տարեկան այդ հրդեհները կամ պլան մինիմում է, այսպես ասած անելու համար։ Սա ը զարզապես ուզեցա ցանկացած հարցը տալ, որպեսզի հասկանանք ար հասարակ հետագա բյուջետային պլանավորման ժամանակ մենք ինչ ռազմավարություն պետք է որթեգրենք, այս գումարը եւ առասարակ ուր պետք է հասնենք, որpիսի ունենանք կառավարության կողմից վերջնաշնացություններում համապատասխանեցված այդ ծուսանիշներին ամբողջական հասնենք։ Այսինքն են վերջնարշությունը, որը մենք ունենք, հասնենք այդ ծուսանիշները եւ դրանից հետո նոր թիրախներ մեր համար դնենք, ասենք հաջորդ հանգամյակի համար։ Շնորհակալ։ Շատ շնորհակալություն պարոն Պապարյան հարցի համար, կարծում եմ սա գեղարար հարցերից մեկն է։ Ա, տեսեք, մենք պետք է իհարկե համեմատենք, թե վերջին տարիների ընթացքում մենք ինչ պատկեր ունենք։ Իհարկե, Հայաստանը համեմատելով թե՛ մեր հարևան երկրների հետ, թե ուրեմն OECD երկրների հետ, առողջապահությունը, առողջապահան հתկացված ՀՆԱ-ի տոկոսով գտնվում է շատ ցածր տեղերում։ Մենք հתկացնում ենք 1.7%-ը մեր ՀՆԱ-ի առողջապահական ծախսերը, բայց կելու համար։ Բայց ես պետք է նշեմ, որ երբ որ 2017 թվականին նույն առողջապահությանը հատկացվող գումարները կազմում էին, եթե ես պես հստակ է, մի փոքր սխալվեմ, բայց 81 միլիարդ դրամի շրջանակներում։ Մենք տեսնում ենք մի քանի տարում 60-ագի աճ առողջապահական բյուջեի, ինչը կարող է ասել անկյունակարային է եղել, որ այս ճգնաժամային տարիների ընթացքում մենք չենք ունեցել մեր ծառայությունների հետ ընդդած եւ հակառակը մեր քաղաքացիների մոտ ավելի ու ավելի ամրապնդվել է պետական ապտվերի շրջանակներում ստացված ծառայությունների նկատմամբ վստահությունը, ինչը նաեւ ցույց է տալիս դիմելուց ան աճը։ Իհարկե, պարոն պապան, մեր ռազմավարությունն է եւ դա նշված է կառավարության հงագմիա ծրագրում անցնել կանխավճարային, ուրեմն առողջապահական բյուջեի։ Ինչ է դա անակում։ Մենք ինչպես գիտեք, մեր ծրագրում ներառել ենք ապահովագրական համակարգի կոնցեպտի մշակումը, դրանց կացումը եւ աստիճանական ներդրումը Հայաստանում։ Սա շատ կարեւոր է, ուրեմն եւ տարիներ իվեր այս կարեւորագույն բարեփոխման վրա աշխատել են, բայց ցավոք սրտի դեռ այն չիներ արվել։ Մենք երկու տարիների ընթացքում այդ զերասված հաշվարկները, թե ինչ բյուջե է մեզ հարկավոր եւ ինչ հասական կառուցվածքով է անհրաժեշտ ունենալ բավարար ուրեմն առողջապահական ծախսեր եւ հոգալ մեր բնակչության ուրեմն առողջության պահպանման կանխարգելման եւ բուժման ծախսերը իրականացրել ենք եւ այս ուրեմն հիմա այլ գտնվում են, են կառավարությունում քննարկման փուլում այսինքն մեր կոնցեպտը այսպես ասած հաշվարկներով ամբողջական պատրաստ է եւ կառավարությունը իր բոլոր ջանքերը ներդնելու է այս բարեփոխումը իրականացնելու համար հիմա վերադառնալով արդյոք Հայաստանի բյուջեն բավարար է Ա, ամբողջովին այսպես գողնելու որ մենք փակում ենք այի ծախսերը իհարկե ոչ մենք ինչպես նշում ենք իրականացնում ենք կարելի ասել հիմնականում այսպես նո այո անալոգյան մոդել անհրաժեշտ օկնություն տրամադրելուն եւ մեր շեշտադրումը ավելի ծախս իրականացնելու կանխարգելմանը ճիշտ ժամանակին հայտնաբերմանը ավելի քիչ ծախսով բժշկական հարցերին լուծում տալուն իհարկե մեր բյուջեն բավարար չի դրան բայց մենք նորից եմ կրկնում գնում ենք աստիճանական ավելացման բայց աստիճանական ավելացումը մեր կարծիքով լուծումը չէ մենք պետք է գնանք ընդ նուր բարեփոխման ներդրման ինչի իրենից ներկայացնում է կանխավճարային ուրեմն մեկ միասնական ռիսկերը մեկտեղ հավաքագրող ուրեմն առաջཆափահական ծախսերի եւ սա կլինի որտեվ այս պարագայում մենք կարողանում ենք նաեւ վերահսկման, ворակի նկատմամբ պահանջների անընդհատ բարձրացման մեխանիզմները իսկապես կյանքի կոչել։ Ես կսկսեի նաև տարանջատել առողջապահական ընդհացիկ ծախսերի եւ կապիտալ ծախսերի հատվածը եւ ընդգծել, որ վերջին տարիների նաեւ շատ մեծ ուշադրություն է դարձվում ոչ միայն ընդհացիկ ծախսերի ավելացմանը, այլ նաեւ կապիտալ ներդրումների։ Եվ մենք վերջին տարիներին կարող եմ ասել որ աննախադեպ աշինարարական եւ սարք սարքավորումների հագեցման աշխատանքներին իրականացրել բշկական կենտրոններում ոչ միայն Երևանում այլ նաեւ մարզային կենտրոններում ակտիվ շինարական աշխատանքներ են գնում, ուրեմն Մարտունու բժշկական կենտրոնում այս տարի պետք է վերջացնենք։ Եղեգնազորի բժշկական կենտրոնը շինարական փուլի մեջ է գտնվում, Սիսյանի բժշկական կենտրոնը, Թալին Ցաղկահովի Չարենցավան եւ եսպես 12 բժշկական կենտրոններ ակտիվ ուրեմն վերակառուցման, կառուցման փուլում են գտնվում։ Եվ և սա եւս բժշկական օկնության որակի վրա իհարկե ուղիղ ազդեցություն է ունենալու։ Մենք պետք է ներդրում անենք ինչպես յենթակառուցվածքների, այս սարք-սարքավորումների, այնպես էլ ընդհանցիկ ծախսերը բարձրացնելու միջոցով։ Բացի դրանից, պարոն Պապան, նշեմ, որ այո, յենթակառուցվածքները շատ կարևոր են, բայց մենք պետք է նաև անդրադառնանք մեր բժշկական անձնակազմի, ուրեմն, ունակությունների եւ գիտելիքների անընդհատ բարձրացմանը։ Եվ 2022-23 թվականի հունվարի 1-ը մենք իրականացնելու ենք, եւ այդ դա պետք է ասեմ տարիներով հետաձգված աշխատանք է։ Իրականացնելու են հավաստագրման բժիշկների, բուժաշխատողների հավաստագրման ամբողջական ծրագրի ներդրումը։ Եվ մինչև 23 թվականը մոտ 30.000 բուժաշխատողներ, որոնք գտնվում ակտիվ այսպես կլինիկական գործնությունի մեջ են գտնվում, թարմացնելու են իրենց գիտելիքները, այս վերջին 2-3 տարիների ընթացքում այդ աշխատանքները իրականացվում են եւ ստանալու են հավաստագրեր, որտիսի իրավունք ունենան բժշկական ուրեմն գործնություն իրականա ացնել։ Այո, այս բյուջեն եւ մեր ուրեմն այն բոլոր բարեփոխումների արտահայտումը չէ, բայց մենք չենք կարող նաեւ ճանդրադառնալ տարեց տարի ավելացվող համամասնությանը։